Մեկ օր սնվում ենք ինչպես Քրիստիանո Ռոնալդոն։ Սու։ Ուսումնասիրել եմ շատ աղբյուրներ սննդի համար ու անձամբ վիդեո call-ով Ռոնալդուն ասեց մի պրոդուկտ, որ օգտագործում է ու գաղտնի է պահում, որի անունը կասեմ վիդեոյի վերջում։ Բանջարեղեններից Ռոնալդուն օգտագործում է բրոկոլի, լոլիկ եւ վարունգ, մրգերից՝ նարինջ, բանան, կիվի, վարսակ շիլայի համար եւ սպիտակուցի լրացման համար սպիտակուցային յոգուրտ եւ հավկիթ։ Ավելացնենք պրոդուկտներին նաեւ մեկ բուռն ուշ, նարնջի քամած հյութ, գազարն էլ մոռացել էինք։ Իսկ ճաշի եւ ընթրիքի համար օգտագործում է հայկական տնական հավի միս եւ սպիտակուցային կոկտեյլներ։ Եվ այս ամենը նա օգտագործում է փոքր չափաբաժիններով, օրական 5-ից 6 անգամ, պատկերացնում եք։ Իսկ հիմա հերթը գաղտնի պրոդուկտինն է։ Իսկ գաղտնի պրոդուկտը, որը Ռոնալդուին 40 տարեկանում ակտիվ է պահում, Grand Kenzi Fruitopia փափկաբլիթներն են։ Օգտակար, համեղ ու շատ հարմար ընդմիջումների համար։